Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես մի քանի խոսք կասեմ, ուղղակի ձեր առաջադրած այդ բոլոր թեզերի կապակցությամբ, որ չգիտեմ ինչի հիշողությանս մեջ միանգամից մնաց այդ քաղամիտ բառը, քաղամիտները սովորաբար քուրմեր են. Մենք արդեն 2000 տարի է քուրմ չենք. Եթե քաղամիտ հագնող կա իրենց մեջ, սիրով կարող են հագնել և գնալ կարմիր տաճը։ Մյուսը, որ բարձրաստիճան հոգևորականներին ծունկի պիտի բերեն, խոնարհեցնեն իրենց։ Առաջ, ես այստեղ կուզեմ հիշել մեր երջանկահիշատակ Վասկեն Առաքինի խոսքերից մեկը, որը կարող է այսպես աֆորիզմի նման լինել. Եթե Աստծո առջև չէ խոնարհվում, ստիպված պիտի լինեք խոնարհվել մարդու առջև, ընդրությունը ձեր։ Մենք ընտրել ենք Աստծո առջև խոնարհվել, սա մեր ուղին, որով կարծեմ ամեն ինչ ասված։ Հեյ, վերջո ծունկի բերելու հարցը երբոր կա, հեյ, քանի նման հայտարարություններ եղել են, մենք մեր պատմական հիշողությունը չենք փոխել, թեև այդքան երկար չեմ ապրում, բայց արաբներն են փորձել, վասկերն են փորձել, սելջուկներն են, և այլ փորձել են ծունկի բերելուն, բայց տեսնում եք, որ հայ առաքելական եկեղեցին մեր ազգի հետ միասին մշտապես հարություն է առնում, կամ ազգը և որևէ մեկի առջև ոչ կխորարվի և ոչ է ծունկի գիչնի, բացի մեր Տիրոջից և Աստծոց։ Թող մտահոգվեն նրանք, ովքեր որ Աստծո առջև չեն խորարվում և ծունկի գալիս։ Ինչ խոսքը նաև մեր հարաբերությունների մասին է, այս հարաբերությունները բնականաբար ունեն նաև նախընթացներ։ Եվ վերջո ոչ մի բան միանգամից չի ծնվում, նույն այդ հեղափոխություն կոչվածներ միանգամից չի ծնվել, այլ ժամանակների ընթացքին հասունացել է, և այդ հասունացման ընթացքին մենք շատ լավ գիտեինք,
Թեփոցելի տեղերը որն է լինում, որից մեկը հայ եկեղեցին պիտի լիներ։ Չեմ ուզում բերել ինչ-որ հատուկ շեշտադրումներ կամ ապացույցներ, բայց ամեն պարագային իրեն ծրագրի մի մաս է կազմում։ Եթե հիշենք պատմական օրեն նորից, ես անընդհատ պատմությունը հիշողությունս պարքաստուցո, իմ տարիքին էլ շատ լավ է, մի բան էլ ավելի, եթե հիշենք բոլոր հեղափոխություններից հետո եկեղեցու նկատմամբ նոր իշխանությունները որոշակի վերաբերմունք են ունեցել, որովհետև վախ են ունեցել կիսելու եկեղեցու հետ միասին իրենց իշխանություն կոչվածը, որը որ եկեղեցու իշխանությունը չեն հասկանում, որ այդ իշխանությունը այս աշխարից չէ, ինչպես ասում է Տեր Հիսուս Քրիստոս. Մեր իշխանությունը այս աշխարից չէ, իսկ իրենց պատկերացրած իշխանությունը մենք երբևէ չենք ծտի։ Ես մի նորից էլ ձեզ ասեմ, հետո Ստուրբաձանը կշարունակի, երբ որ խոսում են եկեղեցին քաղաքականությամբ է զբաղվում, սա ամենասխալ տեսք է։ Քաղաքականությունը և քաղաքացիական դիրքորոշումն ու իրավունքը շատ բարակ մի սահմանն է, որը շատ անգամ աներևույթ է, որովհետև քննարկվելի հարցերը, մտահոգությունները, խնդիրները բոլորը երկու տեղում են նույնը, թե քաղաքական ասպարեզով և թե քաղաքացիական դիրքորոշման և քաղաքացիական իրավունքի ասպարեզով։ Նույնը, բայց ինչով է տարբերվում, տարբերվում է նրանով, որ եթե մեկը զբաղվում է քաղաքականությամբ, ուրեմն դա ենթադրում է իր մեջ նրա վերջնական նպատակը քաղաքական իշխանություն ունենալու։ Այդպես չէ, խոսակցությունները բոլորը ձգտում են վերջնական քաղաքական իշխանություն ունենալու։ Եկեղեցին այդ բոլոր հարցերով զբաղվում է իր քաղաքացական պարտականության իրավունքի և կեցվածքի շնորհիվ, որով երբեք չի ենթադրվում, որ եկեղեցին հավակություն ունի քաղաքական իշխանություն ունենալու, որը որ ոչ մի կերպ ցավոք այսօր չեն ուզում հասկանալ և իրենք իրենց մեջ պարանոիդալ վախեր են դնում, չգիտես ինչու, չգիտես թե ինչու այդ վախերը անընդհատ կա։ Իսկ այդ մրցակցություն կոչվածը, հիշեք, նույն բոլշևիկյան հեղափոխությունից է ոչ եղել, առաջինը ում խփեցին, առաջինը ում ուզեցին չեզոքացնել, բնականաբար եկեղեցին ամբողջ սովետական միության տարածքով, որովհետև հակառակորդը տեսնում կիսելու իրենց իշխանությունը։